տեսակ, բայց երեք միզակը ինչ խառնաշփոթ սարքեց։ Լավա շուտ սեղանտակից դուրս եկավ, թե չէ հայ հայ պատերազմ է լինելու։ Սա մարդիկ սկսել են իրենց ուտել։ Միզակը որ խմում է, քերուն ազնում է, բդրա պարել է։ Դարչող հալատ էր արել։ Փայլակը իր տարերքի մեջ էր, նվերները սախկը շռել էր, գները գրամները գրել էր, վերջում շաբաշը վերցրեց դրա ջեբը։ Փայլակից ուրիշ բան սпасելու էլ չէր։ Այսի լավ այդ ամեստը նվերները շուտ հասցրեց վերցնի, թե չէ հայ հայ փայլակը տանել էր։ Կինյաս լիպո, էլ ուրիշ շնորհք չունեք։ Ինչ հեղայ մեր։ Կինյաս։ Ինչ կինյաս, վերաս կինյաս, կինյաս ինչ արե։ Հերքած ես միամիտի տեղ դնեք։ Արել եք, ասեք արել ենք։ Այմա մի ինչ ենք արել, մի հատ ասա հասկանա։ Կինյաս լիպո, ձեզ հազար անգամ զգուշացրել եմ, որ բաղնիկում չծխեք, էլի մտել եք ընդեղ ծուխը կապել, շնչել օդ չկա ընդեղ։ Մամ ջան, ես բաղնիկում չեմ ծխել։ Ես այսօրվա առաջի պապիրոսս եմ։ Մամ ջան, ես էլ միչև հաց չուտեմ չեմ ծխում, դու լավ գիտես։ Լավ բողա ծխել, հա։ Ես էսի տա։ Ես որ չեմ ծխում, դու էլ ինչքան գիտեմ թարգել ես քեզ մայրիկ։ Հեշտ ծաղելու չեր զիտա։ Ես կատակ չեմ անում։ Այմեր, խո երեխա չենք որ խապենք, որ չենք ծխի, ասում ենք չենք ծխել, որ ծխացել ենք ասենք ծխել ենք։ Հալավ, իմացա։ Մեր հարևաններից մեկը թաքուն մտել է մեր տուն, գախնի գնացել է բաղնիկում, ծխել է, հետո թողել գնացել է տուն։ Չէ, հարևաններից ոչ մեկը չի ծխել։ Եթե Լիպոն ու Գնյազը չեն ծխել, նշանակում է կամ քերինա, կամ էլ համեստա ծխել։ Պարզ չի։ Ախպերս չի ծխում, նա զզվում է սիգարետից եւ դուք բոլորը դա շատ լավ գիտեք։ Նշանակում է համեստա ծխել, էլ ուրիշ ես կողմ եկում մի ինգեք։ 100%, 100% համեստա, ես մի անգամ տեսել եմ աշնի մեջ։ Հե, հասուրին մի հատ ծխողել այդ վա, հա մեր տունը, աշներս լույս։ Վայ ամոտ ձեզ, բա դուք չեք համաչում։ Ինչ եք ուզում առաջին օրվանից նենց անեք, որ այդ աղջիկը չուզենա ստեղ ապրի, հա։ Չեմ ան, ոչ մի նման բան մենք չենք ուզում։ Ուղղակի բարձ տրամաբանություն է, եթե Կնյազն ու Լիպոն չեն ծխել, ես ու դու չենք, ուրեմն համեստա։ Հերիքազիտա, դուք ամ մեկ հետո ձեր առածները ուղղակի գցում եք այդ խեղճ երեխու վրա, հա։ Մամ ջան, մենք ոչ մի բան ոչ մեկի գլխի չենք գցում, պրոստը ինչ իմաստ ունի համեստի գլխի սարկելը, արդեն մեր տունը հարս է եկե։ Են իմաստ ունի Կնյաս, որ դուք բոլորը ոդ ուզում եք նենց անեք, որ այդ աղջիկը զզվի թողի գնա մեր տնից, հետա ձեր նպատակը, հա։ Սկսվեցին մեր տան քաղցր օրերը, մի քանի օր հազիվ հանգիստ ապրում ենք էլի։ Ուզում ես հանգիստ ապրես, գնա մորը տանը ապրի, իսկ իմ ախպեր իր կնոջ հետ պիտի ես տանը ապրի, եվ դուք բոլորդ չհամարձակեք նրա երջանկությանը խանգարել։ Ես գոնե հույս ունեի, որ ես կաշան մի քանի օր հետո կսկսվի, փաստորեն շուտ սկսվեց։ Ինչ ասեմ, նախապատրաստվեք տղաներ։ Ես արդեն պատրաստ եմ։ Ես գնացի։ Բայ։ Տեսար։ Տեսար։ Բարև կոր։ Բարև կոր։ Ես գնամ, պարապում ես։ Չէ, չէ, ես քեզ հետ խոսելու բան ունեմ։ Գոր, ես խորհրդի կարիք ունեմ։ Ասա Կարին ջան, ուրեմն չկա կօգնեմ։ Գոր, հասկանում ես, ես մինչև հիմա չեմ ասել Կնյազին, որ դու մեր տանն ես, ու այդ լուսանկարների մասին չեմ պատմել, եւ այսօր վերջապես պայմանավորվել ենք պիտի պատմեմ, բայց չգիտեմ Կնյազը ոչ կընդունի իմ ասածը։ Միրոպե, դու ուզում ես, որ միասին պատմենք Կնյազին։ Չէ Գոր, ես ինքս կասեմ, պարզապես դու տղամարդ ես, եւ այ եթե դու Կնյազի փոխարեն լինեիր, ինչպես կընդունեիր իմ ասածը։ Չգիտեմ Կարեն ջան, շատ բարդ հարց ես տալիս, ասենք յուրաքանչյուր մարդ ունի իր մոտեցումներն ու բնավորությունը, եթե ես Կնյազի փոխարեն լինեի, շատ նորմալ կընդունեի, կխոսեինք, կբացատրվեինք, կհասկանայինք։ Գուցե Կնյազն էլ նորմալ ընդունի, գուցե ես եմ ամեն ինչ բարդացնում։
Կարուն ջան, պրոբլեմ չկա, ես պատրաստ եմ քեզ միշտ օգնել։ Ուզում ես ես գնամ քնյազի հետ խոսեմ, բացատրեմ ամեն ինչ։ Չէ, չէ, գործ, ես ինքս կխոսեմ քնյազի հետ։ Ամեն դեպքում շնորհակալ եմ։ Մինչև ես լավացվեմ, ինձ մի հատ սուրճ պատրաստել է։ Ես կպատրաստեմ քերի ջան։ Վայ Զիտա ջան, ցավը տանեմ, ապրես։ Երկու բաժակ կպատրաստես։ Երկու։ Այո։ Ինչի համեսա արդեն արտնացել, հա։ Վահուց։ Ինձ ասումա, ինձ համար ոչ կոֆեր պաշել բեր ասումա, ասում եմ ինչ, ասում եմ պարկած սուրճը վայելեմ, ասում ես ինչ մատքի թարիչք ունի, չէ, չի կարելի։ Չէ, քերի ջան, կարելի, ով ասում, որ չի կարելի, ես կպատրաստեմ, դու էլ տար։ Հա, հա, տանեմ, ապրես, ապրես Զիտան ջան, երկու բաժակ, երկու։ Ինչ է եղել, Գարսևանն էլ ինձ մեկ-մեկ սուրճ էր մատուցում ննջարանում։ Լավ էլ է գիսում մայրիկ, դու էլ մնամ նա նենց բաներ կասես, պապան սաղ կյանքում երևի քո համար երկու անգամ սուրճ դրած լինի, էն էլ մարդի ութի օրով։ Դե լավ հիմա Զիտա, իրանք իրանց գործն է էլի, ոնց ուզում են թող նենց լանեն, հիմա ժամանակները փոխվել են։ Է թողան են, ով է բան ասում, բայց հետ է մի հատ թող համեստը իր շնորհքը ցույց տա, նոր քերին կոֆիվ պաստիլ տանի։ Չնայած դա էլ ճիշտ ասում։ Ֆլավ է, իրանց գործն է։ Ասում էի խնամի եք դարնալու չէի ավատում, տես այլ ոնց խնամի ասանք, հը? Ասա վերջը լավը լի, պայլակ։ Անդարամ ջան, վերջը շատ լավա լինելու, մի հատ ընենց ադամոնդ ես բերեք հո ոջախը որ, չի կարավատրնի, լավա լինելու, անդարամ � Բայց ես է չէ իրաժարվի մի հատ կոֆեից, Զիտա ջան։ Քեզ էլ կսարքեմ կոֆե։ Ապրես բալիկ ջան։ Այս կոֆեց ինչ եղավ, կամա գիտեք որ մի ժամիտի սպասեմ։ Կեզար գիսում այլ։ Ամեր ջան, Ամեր ջան, Հայբալա ջան, դու արդեն նոր միջավայրի մեջ ես, մի գիչ համբերատերեղի, բալիկ ճան, մի գիչ զուսպերի, կովեն կպերենք, խմես, բայ հարգ է։ Պայլակ դու չի գտես, որ ես յոթ համսեկան եմ ծնվել, զիտ մեր կովես տեր կպերես, արբին աչքիս թուղ սանստել։ Լսի մի հատքես հավակի, հա։ Սպասի Զիտա։ Համես ջան, ինչ ես այդ տոնով խոսում ես հետ, աղջիկ ջան։ Ինչ տոնով որ։ Արհամարական տոնով, Համես ջան, ես հասկանում եմ քեզ, քո համար մի քիչ անսովոր միջավայրա, նոր իրավիճակա, առաջին օրն է ինչ մեր տանը հարսես, բայց դա չի նշանակում, որ պիտի այդ ձևով խոսես մեզ հետ, նման ձևով քեզ պահես։ Հա, հա, Համես ջան, բալիկ ջան, մի բան ասելուց կամ անելուց առաջ, բալիկ ջան, մի հատ մտածի կշրատատի նոր ասա, բալիկ ջան։ Հիմաք ես դա ինչ գործում ես, պայլակ, որ գնացի քեզից պրծում չկա, դոս ինմա կպել ես պոգ չես գալի, բապշե էլ գնա հայմ տնից։ Քո տնից, ես արդեն քո տունը դարավ, հա։ Հա, սա նաև իմ տունն արբին ասել, տա ես չէ ընդհարամ տոտա։ Դե հա, սա նաև քո տունն է, քանի որ դու
արբի կինն ես, բայց դա չի նշանակում, որ դու պետք է ձևով խոսես մեզ հետ։ Ինչ-որ բանա պատահել, հա, Համես ջան, ինչի ես դես բորբոքված։ Անտարավ ջան, ոչ մի բան չի պատահել, պարզապես երեխեն, որ միջավայրը փոխել է, մի քիչ ներվայնանում է, շոկային վիճակի մեջ է, թե չէ կար չկա։ Բալուս, պեսա ջան, բալուս, արդի ջան, յա, ես ինչ երջանիկ տեսք ունես, պեսա ջան։ Այո, պայրակ, շատ երջանիկ տեսք ունեմ, մեծ պապես ասում էր, որ տղամարդը ավելի է տղամարդ դառնում, երբ որ ամուսնանում է ընտանիք հակազմում, ես Համեստիկ ջան, որոշեցիր այստեղ սուրճը խմես։ Քույրի ջան, ի՞նչ արես, գլխը ցավում է, հա, էլի երևի։ Չէ, արի, ամեն ինչ նորմալ է, ես գնամ մի քիչ գնյազի սենյակը կարգի բերեմ, երեկվանից ամեն ինչ թափած այնտեղ։ Զիտա ջան, ես հերես բարկացել, աղջիկ ջան։ Բարկացած չեմ, այդ քեզ աթվում, եղավ։ Արբին, արի գնանք մեր սենյակ, հա կոֆեն խմենք, ստեղ օդը թունավոր է։ Թունավոր է, դե գնանք, ոնց ասես, Համես ջան։ Զիտ, կոֆեն մեր սենյակ կբերես։ Իը, մի հատ տոր չթխեմ ուտես։ Կարաս թխի։ Լսի, մի հատ քեզ հլը հավակի, հա, էդ ինձ ձևով ես խոսում։ Ոնց ուզում եմ, նենցը խոսում եմ, հարցեր կան։ Հա, շատ կան։ Հարցեր կան, դիմի սերական հարցերի համաշխարհային լիգային, եղավ բալիկ ջան։ Տերում ես քերի, տերում ես հետս ոնց ա խոսում, թե ձեր չի տալի, քեզ շնեսերը տեղ ես դնում։ Բայց ինչ ասեց Համեստիկը, Զիտա ջան, խնդրեց աղաչեց, որ սուրճը բերես մեր սենյակում։ Խնդրեց աղաչեց, հա, դա խնդրանք չէր, եղավ, դա հրաման էր արհամարական տորով, իը, կարող ես իրա ծառանեմ, չեմ հասկանում։ Այ Զիտա ջան, այ Բալա ջան, դե առաջի օրն է, երեխեն ներվայնանում է, հուզվում է, մի քիչ համբերություն դրսևորի, բալիկ ջան։ Էս է երեխա, հա, դու ես զերազատես երեխեն ես Համեստը, մեզ բոլորիս ընտանիքով կտանի ծով ծառա հետ կբերի։ Դե դու էլ ծով գնալուց առաջ ջուր կխմես, որ ճանապարհինչը ծառավ ես, եղավ։ Լսի, մի հատ քեզ հավաքի այ անմակարդակ։ Վայ մեռնեմ քո մակարդակին, դու այնքան հացը բանի պատի ուտես, որ իմ մակարդակի կեսին հասնես, եղավ։ Չնայած դժվար թե ասես քո կարճ խելքով։ Լսի, այ շիզի, անենց մի արա, որ իմ շնորհիվ էստանից դուրս թռնես, եղավ։ Ես չեմ թռնի էստանից դուրս, դու կթռնես, եղավ, բոլի մի հատի նման։ Համես ջան, այդպես չի կարելի խոսել ընտանիքի անդամների հետ, ախր Զիտան ես օջախի հարսն է ու լավ հարս է։ Դու ինչ ես ամիս տուպակ լինում, արբի, իը, ես ոնց ուզում եմ նեցը խոսում եմ, եղավ, իմացեք սաղըդ, ես տակ մնացող չեմ։ Տեսար, դու գիտես ինչ մեծ սխալ ես գործել սրետ ամուսանալով, ու քեզ մի բան ասել, սա քո կյանքը կուտի, այ խոսքերս հիշի, կտեսնես։ Զիտա ջան, ես քեզի խնդրում եմ, աղաչում եմ, այսի առաջի օրն իրար հետ կհաշտվեք, քույրեր կդառնաք, ես հիմա ամենը կաշխատեմ, իրեն բացատրեմ, հասկացնեմ, Զիտա ջան։ Փորձիք Յարի ջան, բայց դժվար թե նպատակիդ հասնես։ Հայ, ձեր։ Հա, Փայլակ, հասար նպատակիդ, այս օձին բերիր մցրիր տուն, հասար նպատակիդ։ Այ Զիտա ջան, այ Բալա ջան, ախր Իրանստանը ինքը այսպես չէ, եկավ ստեղ մի անգամից կտրուկ փոխվեց։ Լսի, Փայլակ, ես չգիտեմ, թե դու ինչ ես մտածել սրա ծնողների հետ, արբի հետ պսակելով ես աղջկան, բայց իմացի, եթե սենց շարունակեց, նա այս տանը երկար չի դիմանա։ Կդիմանա, Զիտա ջան, կդիմանա, Համեստը պինտ պոպոկա, կդիմանա, Զիտա, ահա։ Բա Համես ջան, հեր էր այդպես կրպում Զիտայի հետ, ախր շատ քեզի ագրեսիվ էր պահում, Զիտային հեր ես լարում քո դեմ։
Արբի, դու այդ ժամանակ սենյակում չէիր ու չտեսար ինքը ոնց էր իմ հետ խոսում։ Ես իրան ուղղակի հարցրեցի. Զիտ ջան, կոֆեն պատրաստա թե չէ։ Ինքը միանգամից աչքերը օծի նման ֆռռացրեց վրես։ Զիտան, վայրենի չի, անորմալ չի, որ առանց պատճառի հարցակվի քո վրա։ Ես իրան ճանաչում եմ, ինքը այդպիսի բաներ չի ունեցել առաջ։ Պատասխանի։ Հերես լռում։ Չէ, Արբի, Զիտան անորմալ չի, բայց ինքը ինձ նախանձում է, իմացար։ Այ, կարելի է իմանալ քո ինչին է նախանձում։ Մենակ նրան, Արբի, որ դու առավոտ ինձ կոֆե պայծել բերեցիր, իսկ նրա մարդը երևի կյանքում կոֆե պայծել բերած չկա։ Եթե ճիշտ ես ասում, արդեն մի տարի է այստեղ եմ, մի անգամ չեմ տեսել, որ այդ ախմախ լիպոն սուրճ տանի Զիտային, երբ որ այնի անկողնում ես պառկած այան։ Այդ տենում ես, Արբի, Զիտան ուզում է առաջի օրվանից ինձ կրոջդ հետ կռվացնի, որ հետո էլ ասի համեստը լիրփա լաչարա։ Դա երևի քո ասածների մեջ ճշմարտություն կա, որովհետև իմ հարազատները այդքան էլ ուրախ չեն, որ մենք անուստացել ենք, բայց դու քեզի մեկից զուսպ պահի, էլի։ Դե ներվայն ասաց է, Արբի, ինձ պատասխանում են, ես է պիտի պատասխան տամ։ Դե հասկանալի է, բայց էլ եմ ասում, քեզի զսպի այդքան ագրեսիվ մի եղի, ես Զիտայի հետ խոսեմ, կպարզեմ բան ինչումնա։ Խոսի, Արբի, բայց իմ ասի, ես իր ասածով չեմ անելու, ես ոնց ուզեմ նենց էլ անելու եմ։ Դու ուզում էիր ասել, մենք ոնց ուզելու ենք, այդպես էլ անելու ենք, չէ, ես ու դու։ Հա, Արվի ջան, թող լինի մենք, ինձ համար տարբերություն չկա։ Դու ինձի սիրում ես։ Ուշ կսել գնում ա, Արվի ջան։ Ես համեստի հետ պիտի մի հատ լուրջ խոսել, անուղեղ լակոտ դուրս եկավ սա, ժամանակի չուտ արդեն սկսել ատամ ցույց տալ։ Չէ, սենց որ գնաց, մեր պլանները լրիվ կխառնվի իրար։ Հաջորդ սերիա։ Իմ ջրաչափի հետ ինչ գործ ունես։ Ալո։ Ալո, Կնյազ։ Անընդհատ առաջինը դու ես դուս գալիս։ Կակցին ստեդնո վաճառական։ Մե հատ տեսնա։ Հա, դու նայ։